Հայ-Բուլղարական միջկառավարական հանձնաժողովի նիստի շրջանակում Երևանում տեղի է ունեցել Հայաստան-Բուլղարիա գործարար համաժողովը, որի նպատակն է քննարկել երկու երկրների գործարար, ինչպես նաև երկու կողմ առևտրատնտեսական գործակցության հնարավորությունները եւ հեռանկարները։ Համաժողովի աշխատանքներին մասնակցելու նպատակով Հայաստանի Հանրապետություն ժամանած ավելի քան 3 տասնյակ բուլղարացի գործարարները Հայաստանի Հանրապետությունում Բուլղարիայի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Մարիա Պավլովա Ցոցորկովա Կայմակչիևայի գլխավորությամբ ցանկություն են հայտնել հանդիպել ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ։ Ջերմ եւ անկեղծ մտնոլորտում անցած հանդիպման ընթացքում բուլղարական հայտնի ընկերությունների ներկայացուցիչները Գագիկ Ծառուկյանի հետ քննարկել են համատեղ գործարար նախագծեր, անդրադարձել երկկողմ առևտրատնտեսական կապերի ընդլայնման հնարավորություններին։ ԲՀԿ նախագահը բուլղարացի գործընկերներին է ներկայացրել Հայաստանի ներդրումային միջավայրի առանձնահատկությունները, ընդգծել Հայաստանի եւ Բուլղարիայի գործարարների միջև անմիջական շփումներ հաստատելու կարեւորությունը։ Գագիկ Ծառուկյանը պատրաստակամություն է հայտնել նաեւ խորհրդարանական ձևաչափում ակտիվացնել ջանքերը, ուղղված հայ-բուլղարական առևտրատնտեսական հարաբերությունների խորացմանը։ Հյուրերը նշել են, որ տպավորված են Գագիկ Ծառուկյանի Հայաստանում իրականացրած գործունեությամբ եւ ավելացրել, որ Հայաստանը կարող է բավականին գրավիչ դառնալ Բուլղարիայի բիզնես ոլորտի առաջատար ներկայացուցիչների համար։